Բարի երեկո։ Ինչպես ամեն երկու շաբթի, այսօր էլ առաջին ալիքի եթերում սպասիր ինձ հաղորդումն է։ Աշխարի որ անկյունում էլ որ լինեք, մենք ասում ենք ձեզ բարի երեկո և առաջարկում միանալ մեզ որոնելու ու գտնելու մարդկանց։ Մենք ստանում ենք որոնման հայտեր Հայաստանի բոլոր անկյուններից։ Ոմանց հետ մեզ հաջողվում է հանդիպել այստեղ տաղավարում, իսկ որոշ պատմություններ հանրայնացնելու համար շտապում ենք մեր երկրի տարբեր բնակավայրեր, Արարատից մինչև Իջևան, Վայքից մինչև Գավառ։ Ահա որոնման ևս մեկ պատմություն։ Ես Վազգե Մինասի Աբրահամյանն եմ, 55 տարեկան, որոնում եմ իմ փոքր եղբորս Ռոբերտ Մինասի Աբրահամյանին, ինքը կորել է 2014 թվի մարտի 8-ին, ու միջև հիմա չենք գտել։ Գրիչ բաժանող Վազգեն պապին Աբովյան քաղաքում ճանաչում են բոլորը, քաղաքապետից մինչև մանկահասակ երեխաներ։ Վազգեն Աբրահամյանը մասնագիտությամբ ֆիզիկոս է, հակակարգտային կայանի փորձագետ, Օման Խայամի երկրպագու և ֆուտբոլի մեծ սիրահար։ Մարդկանց հետ ծանոթանալիս գրիչ է նվիրում, մաղթում սուր և պայծառ միտք։ Ես ապրում այս շենքում, մեր շենքն է։ Սիրում եմ նվիրեմ գրիչներ, օրացույցներ, սիրում եմ նվիրեմ նրա համար, որ մարդիկ գրեն գրահեսյամարներ, անունազգանումներ, լավ խորհուրդներ, լավ ականգներ, լավ առազներ, լավ ասույցներ, փիլիսոփայական խոսքեր և հերթական գրիչեր ես նվիրում եմ հանրային ներուստեն լավ աշխատություն խնդրեմ հերթական գրիչեր։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Վազգեն Աբրահամյանը ծնվել է Իրանի Հուսեյնաբադ գյուղում, ընտանիքում 9 երեխա էին։ Հուսեյնաբադում դպրոց չկար, ուսում ստանալու համար Վազգենն իր քույրու եղբայրների հետ ամեն օր գնում էր հարևան գյուղ։ Դեպի գիտելիք տանող ճանապարհը Վազգենն անցնում էր սիրով, բայց կար մեկն, ով ամեն օր հիվանդ էր ձևանում։ Ռոբերտ Աբրահամյանն իմ կրտսեր եղբայրը, 4-րդ եղբայրս, ծնվել է 1963 թվին հունվարի 17-ին։ Ռոբերտը շատ քաղց էր, սևասկեր, սևմազերով, դիկ կեցվածքով և իր հումորով ֆուտբոլ ես շատ էի սիրում, ինքնել էր սիրում, ինքը դեր նայել չէ սիրում, բայց խաղալ էր սիրում, ընկեր էր հաստվող տղա, կռիվանող, հյուրացեկի չէր վախենում, 10 հոգու դեմը կկռվեր, մինչև ծեծ էր, բայց ծեծում էր, բայց ծեծում էր, մինչև անգամ այնպես էր պահում, որ մինչ գյուղի ամենա հզոր տղան էր վախենում գալից։ Երեցի ձիգներ են և տան գեղեցկություն են, Ջեկի, Ջոնի, Անջելինա, Ջոլի, շատ գեղեցիկը, թողուտ են և թրսկոտ են, լողանան, երետկոտական են։ 1969 թվականին Աբրահամյանները հայրենադարձվեցին, նրանց կյանքը շարունակվեց Արարատի մարզի Լուսարատ գյուղում։ Դպրոցն ավարտելուց հետո Ռոբերտը զորակոչվեց Ռուսաստանի Կալինինոյի մարզ, ծառայեց շինարարական ջոկատում։ Հենց այնտեղ էլ տղան հասկացավ, ինչով կցանկանա զբաղվել ամբողջ կյանքի ընթացքում։ Նա ուրեմն կատարել է բահով աշխատանք, բետոնի գործ, պատշարի օգնական և նաև հետագայում պատաշար, ոմնադիր։ Ինձ ասում էր ամուսնացի, ամուսնացի էր, որ հերթ հասնի ինձ, հետո ես ամուսնացա, հետո ինքը պապաս աստիկ է տեսնում, ինքը չէ գրում տեսնելու, կամ գրում էր տեսնում էր և առանցին և ասում էր, ոչ, նա կատնակեր է, ու չէր ամուսնանում, մատոր, կյանքում եղի իրարակ և փողի պես, և այն ժամանակ, երբ երրաս ու բրբրթաս, լավ պայմաններում, հանգիստ պայմաններում, մեկին ձայնով շվծրու,
աշնատ հանգիս կսի, հանգիս խոսիլ, լավ մարդկանց հարգիր, վատ մարդկանց էլ, անտարբեր եղիր։ Թվականին Լուսարատի հայտնի ուստա Ռոբերտը Դիմիտրովկայում աշխատելու առաջարկ ստացավ։ Նա մեկնեց Եղեգնավանք գյուղի երկու բնակիչների հետ։ Մարտի 6-ին նրանք հասան Դիմիտրովկա, տուն վարձակալեցին։ Մարտի 8-ի երեկոյան Ռոբերտը տանից դուրս եկավ ու չվերադարձավ։ Այդ միջադեպից հետո Յուլիա Մերյան աստղիկը եւ աղվանը Եղեգնավանք գյուղից Արևան գյուղերեն բերել Ռոբերտի փաստաթղթերը եւ հագուստեղեն, Դիմեցի իրենց, ինչ է եղել, իրանք շատ մակերեսոր են ինձ թվում է պատասխան տվին եւ շորերը եւ փաստաթղթերը տարատում։ 20 թվի մարտից տվել եմ ոստիկանների հետ հաղորդություն, հիմա է տալիս եմ Սպասիրին հաղորդաշարին, որպեսզի համագործակցեն եւ երբ որը գտնեն, եթե կենթանի է, եթե ողջ է։ Սիրառած կատակասեր, արտակուստ ուրախ և կենսախինդ Ռազմիկ պապի հոգին իրականում ալեկոս է։ 2014 թվականից նա կորցրել է հանգիստը։ Ամեն շաբաթ գնում է ոստիկանություն եղբոր մասին լուր ստանալու հույսով և դատարկաձառն տուն վերադառնում։ Բայց հույսը միևնույն է չի կորցնում։ Դիմել եմ Սպասիրին հաղորդաշարին, որպեսզի օգնեն ինձ, գտեմ իմ եղբորը ողջ առողջ, որպեսզի ես այլևս չնեղվեմ։ Ռոբերտ ջան, իմ մեծագույն խնդրանքը, որտեղ որ գաս, ի հայտարի, տեսնենք իրար, գաս Հայաստան, Աբովյան, Լուսարատ, Արտաշատ, Լենինական, Աշտարակ, միասին գնանք, հաց ուտենք, ընկերներին հանդիպենք, ընկերներ ուրախանան, բոլորս ուրախանանք, դու լինես մեր կողքին, միասին, բավականը դու թաքսոստերում մնաս, Ռուսաստանի խորքերում, չգիտեմ, խնդրում եմ, ի հայտարի, բացահայտիր քեզ, մենք բացահայտվենք, քո՞մոտ։ Մենք շարունակում ենք հյուրընկալել մեր հաղորդման նոր հայտատուներին։ Եվս մեկ հայտ ունենք և մեր հյուրը մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ ներկայացրեք ձեր պատմությունը և պատմեք, ում եք ձուկ փնտրում։ Աբիդիսյան Սատենիկ, փնտրում եմ եղբորս Ասադրյան Մուշեղ Գուրգենի։ Ես եկել եմ Շիրակի մար Սառնախպյուր գյուղից։ Ինչպես, ինչ հանգամանքներում է կապը նրա հետ ընդհատվել։ Եղբայրս Սովետական Միության փլուզումից հետո եղբայրս մեկնել է Ռուսաստանի Դաշնությունում աշխատել է կամազի վարորդ։ Աշխատանքի ընթացքում չի եղել ոչ մի խոչընդոտ, կապի մեջ է եղել բոլորիս հետ։ Եվ աշխատանքի վայրում և ամենտեղ ինքը եղել է սիրված ու հարգված։ Ինքը մեկնել է 2006 թվին, աշխատել է ծմերը չի եկել տուն, հաջորդ տարի գարնանը ապրելի 19-ին կապը ընդհատվել է իր հետ։ 2007-ին արդեն, հա՞։ Ահա, ու նրանից ոչ մի տեղեկություն, ոչ մի լուր չենք ունեցել։ Եղբայրներս դիմել են ամեն տեղեր, փնտրել են, որոնել են, բայց ոչ մի հետք չի եղել։ Ինչ քայլերի են դիմել, որտեղ են որոնել։ Դիմել են Ռուսաստանի Դաշնություն իրանց աշխատանքի տարածքում, դիմել են ոստիկանների, տարբեր տեղեր, որտեղ որ կարելի։ Եվ ինչ որ ինֆորմացիա ստացել են, ասել են որևէ բան։ Ոչ մի ինֆորմացիա։ Այդ մարդիկ իր աշխատանքի վայրում, աշխատանքի վայրից ինքը կամազի վարորդ որպես ավազահանքից ավազը փարցե դուս է եկել պատվիրատուի պահով, ու նրանից հետո ոչ մեկը իրանից ոչ մի լուր չի ունեցել։ Պատկան մարմիներին դիմելով
մինչև օրը սպասում ենք ու ոչ մի կա։ Իսկ ոստիկանությունում ինչ են ասել։ Ոստիկանությունում են ներկայացրել են նոր ոչ մի հետ չունենք։ Այսինքն այդ մեքենան, բեռնատարը նույնպես չկա, հետք կորել է։ Իսկ այդ տան հասցեով գնացել են ձեր հարազատները, երբ ընտրում էին իրեն։ Տուն չի եղել, տուն չի ապրենք, ապրել է այդ ավազահանքում բան են եղել։ Դոմիկներ են տերած եղել, իրանք այդեղ որպես բան որ աշխատել են, այդեղ մնացել են։ Իսկ որևէ մեկին նրանք չեն հանդիպել ձեր հարազատներ, ասենք ընկերներից, այդտեղում հետ շփվել են, գործընկերներ։ Մեր նման ոչինչ չգիտեին։ Ավազահանքից դուրս է եկել ու ոչ մի հետ։ Այստեղ հավանաբար պատվիրատուն կամ այդ ընկերությունը, որի հետ նա աշխատել է, փնտրում է եւ իրեն որպես իր աշխատակցի ու նաեւ գույքի կորստյան հանգամանք էլ կա, փաստորեն անհետացել է նաեւ մեքենան, որը պատկանել է այդ ընկերությանը։ Եվ որքանով որ ինձ է հայտնի, մեքենաների կամ պետհամարանիշների նկատմամբ էլ հետախուզում հայտարարելու մեխանիզմ կա, փաստորեն դա էլ հաջողության չի հասել, այսինքն երբեմն լինում է, որ կարող է, հա, ենթադրաբար պատահար եղած լինի, մեքենան գտնվի, վարորդը չլինի, այսինքն նման փորձել են պատահարների պահերով էլ գնացել են, ոնց ասած ամեն տեղ փնտրել են իրեն եղբայրներս, ակտիվ են եղել ամեն անգամ, բայց ոչ մի հետքի վրա դուրս չեն եկել։ Ձեր եղբայրները հատուկ գնացել են, որպեսզի իրեն գտնեն։ Իրանք մեկը աշխատում էր Յակուտիա քաղաքում, մյուսն էլ Իստրա քաղաքում։ Եվ անարդյունք։ Անարդյունք։ Իսկ մենք փնտրում ենք փաստորեն ձեր եղբորը Մուշեղին, որ նա ապրել եւ աշխատել է Մերձ Մոսկովյան շրջանում, ճիշտ է։ Ահա, Վալաշիխա քաղաքում։ Շատ լավ, ես պետք է ձեզ խնդրեմ, որպեսի մի փոքր պատմեք ձեր եղբոր մասին։ Ինչպիսի մարդ էր նա, ինչ նախասիրություններ ուներ։ Ողջ Սառնաղբյուրի համայնքը, հասարակությունը իրան ճանաչել է որպես ազնիվ, խոհեմ, շնորհալի տղա, մեր գյուղի մեծ փոքր, ուզում ես հարցնես, իրան ուրիշ արժանիքներով է օժտված եղել։ Թերություններ բոլորովին չի ունեցել։ Սիրված է եղել համայնքի բոլորի կողմից։ Իսկ ձեր ունեցած տեղեկություններով արդյոք նա արտագնա աշխատանքի մեկնելով այնտեղ ունեցել է գուցե ընտանիք, երեխաներ։ Ոչ։ Իսկ այստեղ, իլ ամուսնացած տղա չէր։ Տիկին Սաթենիկ, այսօր դուք եք եկել մեր տաղավար, բայց ոչ միայն դուք, այլև մի ողջ գերդաստան փնտրում է Մուշեղին, ձեր կրտսեր եղբորը։ Ես պատկերացնում եմ, թե որքան կարոտ է անբարվել ձեր սրտում, թե որքան բան ունեք նրան ասելու, ու պետք է խնդրեմ, որպեսզի մի պահ վերանակ այս տաղավարի պայմաններից ու պատկերացնեք, որ ձեր եղբայրը հենց հիմա ձեզ լսում է, ես խնդրում եմ դիմեք նրան։ Մուշեղ ջան, եթե տեսնում ես, եթե հիշում ես բոլորիս, խնդրում եմ արձագանքիր, մենք բոլորս քեզ սիրով սպասում ենք, դու դա լավ գիտես, բացի մեզանից բոլոր ողջ Սառնաղբյուրի համայնքը սիրով սպասում է ձեզ։ Ես ձեզ մի բան կցանկանամ, լցվեք համբերությամբ եւ հավատով, հավատացեք, որ կյանքում լինում են այդ հրաշալի պահերը, երբ մարդիկ այդ կորուստից հետո, իրենց հարազատների կորուստից հետո հանդիպում են իրենց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ։ Դեռ 2012 թվականին մեր խմբագրություն նամակ եկավ Անահիտ Կիրակոսյանից։ Նա ցանկանում էր գտնել իր համակուրսեցուն Վալտեր Կախիանին, որը հետագայում դարձել էր նաև իր ընտանիքի լավ բարեկամը։ Վալտերն ապրում էր Աբխազիայի գեղատեսիլ անկյունում, Ծովափին։ Իսկ Անահիտը եւ նրա ընտանիքը ջերմ հիշողություններ էին պահպանում Վալտերի հյուրընկալության մասին։ Դիտենք տեսահայտը։ Անահիտ Գալստյանս, փնտրում եմ իմ ուսանողական ընկերոջը, Վախտանգի
Կախյանի։ Խնդրում եմ սպասիր ինձ ծրագրին, որ փնտրեն իրեն։ Վալդերի հետ ծանոթացել եմ Կիևսկի ինստիտուտում։ Ուսանողական տարիներին մենք ընդհանրապես կուրսով բոլորս շատ մտերիմ էինք իրար հետ, շատ-շատ մտերիմ էինք, մենք միասին սովորում էինք, միասին պետք էր լինում ինչ-որ գրավոր գրելու, սաղ գալիս էին իմ մոտ, ինձ առաջարկում են, որ իրանց համար ինչ-որ մի բան գրեմ։ Իրանք դուս էին գալիս մանգալու, իսկ ես նստում էի իրանց փոխարեն դաս էի գրում։ Երրորդ կուրսում ես ամուսնացա, ամուսինս մի քիչ վատ առողջ էր, ու բժիշկները իրան խորհուրդ էին տվել, որ արևի տակ և աղի ջուր պետքա, որ այդ հիվանդությունը շփվի, անցնի։ Վալդերը առաջարկեց մենք գնանք իրանց մոտ հանգստանալու։ Աբխազիա, Սիլո Գագիդա։ Սա Վալդերն է այս նկարի մեջ, ստեղ ամուսինը ցակուղ կնստած, այս իրա քուրն է, ֆուֆա իր անունը։ Ստեղ Վալդերը նկարված, շունիկը ձեռքը, այս տղասա, հետև էսի ես եմ, ստեղ արդեն հղի եմ ես, շատ էինք սիրում այդ շանը, իմ տղան ամբողջ օրը վազում էր այդ շան հետ, հավերի հետ, վազում էր, կռիվ էր անում, իրենք խոզել էին պահում, խոզերի հետ էր կռիվ անում, այդ անթատ ընդեղ աղմուկը անպակաս էր։ Ամուսինս Վալդերին օգնում էր պնդուկ հավաքել, կուկուրուս հավաքել, անենց հետարքիր էր անցնում էր այդ մի ամիս ընդե մնալը, որ իհարկե հուշերը չես մոռանա երբեք։ Վալդերի իսկական անունը Վալդեր է, բայց իր արձական անունը Լավրիկա եղել 1983 թվականից մինչև 1989 թվականը մենք ընդեղ հանգստացել ենք իրանց տանը։ Ամեն տարի օգոստոսին մորթում էին Պուճուր Խոզի Գոջի, քրոջը դա վերա չէր անում, ինքն էր միշտ պատրաստում։ 78-ից հետո իրանց մոտ պատերազմ սկսվեց և ինչքան փորձեցինք մենք զանգենք, չկարողացանք ընդունենք, ոչոք չէր պատասխանում այդ համարներով։ Ամեն տարի ես փորձում էի մի քանի անգամ զանգեի, չէր ստացվում, ոչ ոք այդ համարներով չէր պատասխանում։ Ունեմ տղա, արդեն 40 տարեկան է, ունեմ աղջիկ, ունեմ թորնիկներ։ Վալդերը տեսել ամենակ տղայիս, այն էլ Պուճուր ժամանակ, երբ որ ամենավերջի անգամ ինքը եղել է 7 տարեկան, որ տեսել է իրան։ Վալդեր, ես ուրախ կլինեի, որ նորից ձեզ տեսնեի, մենք չենք մոռացել ձեզ և հրավիրում եմ ձեզ մեր տուն, եկեք մենք միասին բոլորս կնստենք, կզրուցենք, կխոսենք և մեր ջահելությունը կհիշենք։ Նման ջերմ ընդունելությունը մոռանալ չէր կարելի, անարդար կլիներ։ Բարեբախտաբար Անահիտի հայտին Վրաստանից արձագանքեց Վալդերի Զարմուհին, որը ճանաչել էր Վալդերին լուսանկարից։ Զարմուհին տեղեկացրեց, որ Վալդերը հիմա էլ ապրում է Աբխազիայում։ Ստանալով այս լուրը մեր գործընկերները շտապեցին Վալդերի մոտ, Աբխազիա, գյուղ Գագիդա։ Առաջարկում եմ դիտել տեսանյութն ու պարզել, թե ինչ է նրանց պատմել Վալդերը։ Кахьяни Вальтер Джаргуевич, 1947 года рождения, житель села Гагида, Кальского района, Республики Абхазии.
Когда я узнал, что он ищет меня, моя однокурсница Анаида Галустян, мне было очень приятно. Анаида с города Еревана. Мы познакомились в институте. Это Киевский авиационный институт, филиал Ростовский. И там 4 года мы бок о бок занимались высшим знанием. Со мной вместе учились и армяне, и азербайджанцы, и русские, украинцы. Ну, много национальностей. Профессор спрашивает, вопрос задает. И Анаиде обращается этот студент. Баинчито. Что такое? Он сказал. Значит, у него знание было на армянском, надо было это все перенести на русский язык. И у него не получилось. А Анаида объясняла, мы все хохотом умирали от этого. Это была самая прекрасная вещь. По-моему, где-то на 3-м курсе или на 2-м она вышла замуж. И после этого, после окончания института, они приехали к нам с супругом миссии. Она была беременная тогда. А через несколько времени, значит, появился младенец, мальчик. И потом они приезжали каждый год. Тогда не был я женатый, я женился где-то в 90-м году. У меня 2 девочек, они замужем, у одной 2 детей, у второй 1. Заходите. Я просто-напросто удивился то, что совсем посторонние люди интересовались, жив ли я. Прошло очень много времени после войны, и удивительно было все это. Анаиде желаю всех благ, всего наилучшего, семейное счастье, дети, чтобы были обучены, и чтобы у них было все, чем Бог радовал нас. Ընկերները 30 տարուց ավելի չեն շփվել։ Կարելի է միայն երևակայել, թե որքան ջերմ կլիներ նրանց հանդիպումն այստեղ տաղավարում։ Ինչևէ, մենք թույլ չենք տա, որ համավարակը խանգարի մեզ անել մեր գործը՝ միավորել մարդկանց։ Այս պահին Անահիտը շատ երկար է սպասել։ Տեսնենք անակնկալը հաջողվեց թե ոչ։ Տիկին Անահիտ, մենք հյուրընկալվել էինք ձեզ տեսանյութ պատրաստելու համար։ Այն արդեն պատրաստ է, դուք պատմեցիք ձեր ընկերոջ մասին, պատմեցիք միասին անցկացրած ուրախ օրերի մասին, ավելացնելու բան մնաց? Չէ, երևի։ Այդ դեպքում ինչ եք կարծում, ինչի համար է այս տեսարանը? Ինչ ասեմ։ Սցենարի համաձայն, ես հիմա ձեզ պետք է փոխանցեմ մի ծրար։ Բացում եմ։ Որտեղ էիք փնտրում Վալտերին? Ես Վալտերին փնտրում էի Սխումի, որտեղ որ իր ախպերն ապրում, որտեղ իրանք ընդ հեռախոս չեն ունեցել, բայց իր ախպոր հեռախոսը չէր պատասխանում, ու չէի կարողանում կապ պաշտպանել իրանց հետ։ Ինչ է գրված, կարդացեք։ Գրած է Ռեսպուբլիկա Աբխազիա, Գալիսկի ռայոն, Սիլո Գագիդա։ Վալտերը շարունակում է ապրել նույն հասցեում, ուղղակի հեռախոսը համարն է փոխվել։ Ինչ եք կարծում, կճանաչեք Վալտերին, եթե տեսնեք։ Ես եմ դմակցերով, եթե երևի։ Պատրաստ եք տեսնել։ Նյուննա, մենակ ծերացած ու մուրուք ունի, հետաքրքիր է, թե պարզա որ տեսնեի, չէի ճանաչի։ Երջանիկ հանգուցալուծման համար ինչ-որ բան պակասում է, չէ։ Նայենք հուշաթերթիկին, տեսնենք ինչ է սպասում։ Եկեք միասին նայենք։
հեռախոսազանգ։ Նա հենց հիմա սպասում է մեր զանգին, ձեր զանգին։ Մեզ զգուշացրել են, որ այնտեղ կապը շատ վատն է լինելու։ Տեսնենք ինչքանով մեզ կհաջողվի խոսել իր հետ։ Անհանգիստ եք։ Չէ, պետք է մնանգիսեմ։ Кроме радости, что можно чувствовать? Человек... Алло! Алло! Лаврик? Да, Анаида! Алло! Да, Лаврик! Привет! Как живете? Как дети? Очень хорошо, спасибо! Сколько у тебя их? Двое, мальчик и девочка. У меня двое дочерей. Они замужем обои, в хороших семьях. Жена болеет у меня, онкологически больная. Да ты что? Да. Лаврик, мы всегда о вас помнили, всегда. Всегда мы дома о вас говорим, но никак не могла я к вам дозвониться. А супруг как со здоровьем? Супруга уже давно нету, Лаврик. Уже 16 лет он скончался тоже от онкологии. Что ты говоришь, а? Где находится сын? Сын со мной живет, невестка, он женат. Одного внука имею. Очень хорошо, мы все вместе живем, все благополучно. Постарел я уже, постарел, возраст уже такой. Я знаю, что ты постарел, мы все постарели, не только ты. Хорошо. Большое тебе спасибо за такое, да. Это самые приятные вещи. Привет всем ребятам, кого увидишь. Обязательно передам, обязательно. Большое спасибо, что ты вспомнила о нас. Это есть самая лучшая программа в мире, по-моему. Потому что люди, которые друг друга столько времени не видели, не общались, находят друг друга, лучше этого что может быть? Каждому человеку, который ждет, ищет и надеется, пускай друг друга находят. Большое вам спасибо. Շատ շնորհակալ եմ ձեզանից, որ կարողացաք փնտրեք իրան։ Քանի տարի արդեն ես իրանից լուր եմ ուզում, իմ ունեմ ու եւ չունեմ։ Իհարկե շատ գոհ եմ, շատ անչափ գոհ եմ ձեր աշխատանքից։ Ցավոք այն վայրում, որտեղ ապրում է Վալտերը, համացանց չկա, իսկ բջջային կապը շատ վատ է աշխատում։ Այդ իսկ պատճառով հեռախոսազանգը ընկերների շփման միակ միջոցն էր։ Համոզված եմ, որ ընկերները կշարունակեն շփվել և այլևս չեն կորցնի միմյանց։ Իսկ վատ բջջային կապը հաստատ չի խանգարի նրանց բարեկամությանը։ Մաղթում եմ բոլորիս այնպիսի ընկերություն, որը ժամանակի հետ միայն կամրապնդվի։ Որքան մեծանում ենք, այնքան ավելի հաճախ ենք հիշում անցած տարիները։ Ավելի հաճախ հիշեք երջանիկ ժամանակները։ Իսկ ավելի լավ է երջանիկ եղեք ամեն օր։ Երջանկություն ձեզ։Հաճախ է պատահում, մարդիկ գնահատում ու կարևորում են հարազատներին միայն վերջիններից կորցնելուց հետո։ Մեր հաղորդման հերոսներից շատերը տասնամյակներ շարունակ ապրում են սպասումի տանջալի զգացումով, որպեսզի գոնե մեկ հնարավորություն ունենան ասելու. Ես սիրում եմ քեզ։ Երբեք մի վախեցեք շռայլ լինել ձեր սիրո դրսևորման մեջ։ Դա շատ ավելի լավ է, քան ամբողջ կյանքում զղջալ չհասված խոսքերի համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից։ Ամենայն բարիք ձեզ։